2017 թվականին Ադրբեջանը ուներ երկա, երկրի ուղեցըրում երեք արբանյակ, որոնցից մեկը հետախոզական, որը գնել էր։ Այո, Ադրբեջանը հետախոզական արբանյակեր գնում, իսկ Հայաստանի իշխանությունները գնում էին հողամասեր, հունական կղզիներում, եվրոպաներում ենտեղ որտեղ հնարավոր է։ Եվ ուրեմն պետք է արձանագրել, արձանագրել, որ մենք ըտես ենք, որ այո, նրանք տանուլ են տվել պետության ինստիտուցիոնալ կայացման հարցում պետությունը վերածելով մի մաֆիոզ կառույցի, որը խամում է հայաստանի կենսական միջոցները ու այդ մաֆիոզ կառույցները ոչ միև այսօր իրենց շոշափուկները ունեն ամենուր։ Սկսած դատական համակարգից, վերջածած ցավոք սրտի, ոչ մի անգամ մենք տեսանք դրա կոնկրետ երևույթները զինված ուժերով։ Ու մենք պետք է արձանագրենք, որ մենք կռիվ ենք տվել անդեմ այդ 20-ամյա դավաճանության, անդեմ այդ 20-ամյա կապիտուլացիայի բայց նույնիսկ ցոն կրվի եւ պատերազմի ժամանակ նրանք պաշտպանել են իրենց ապարտությունը մեր հասցեին հնարավորինս բարձր գොරալով դավաճան որ իրենց դավաճանությունը քողարկեն մեր հասցեին հնարավորինս բարձր գොරալով կապիտուլյант որ իրենց կապիտուլյացայից ուշադրությունը շեղեն կապիտուլյանտը դուք եք դավաճանը առավել եւս Ասում եմ 20 տարի Հայաստանը թալանած իշխաց էլիտային։ Իսկ մենք ամեն օր երբեմն կենաց մահու կռիվենք տվել ձեր կապիտուլյացիայի եւ դավաճանության դեմ եւ ոզում եմ այդ բարձր ամբիոնից հայտարարել որ շարունակելու ենք մեր պայքարը, մեր անմնացորդ ու նվիրական պայքարը հանուն ազատ, հզոր երջանիկ Հայաստանի։